պետականությունը կկորցնենք եւ ազգը տեսնում ենք, որ արդեն տրոհվել է, բազում մասերի է բաժանվել եւ այդ միասնականությունը չկա եւ այս ամենը, այո, պայմանավորված այս ամուլ անկարող իշխանություններով։ Պարոն Մանուկյան, Նիկոլ Փաշինյանը 2021-ին գալիս էր Եռաբլուր նոյեմբերի 9-ին, ծնկի էր գալիս շիրիմների առաջ, ծաղիկներ էր խոնարհում։ Դրանից հետո մենք իրեն Եռաբլուրում ընդհանրապես չտեսանք նոյեմբերի 9 հարգելու կամ որոշ այլ առիթներով։ Ի՞նչն է այս փոփոխության պատճառը։ Նա հասկացավ, որ նզովում են իրեն Եռաբլուրում եւ հասկացավ, որ չի կարող լինել այնտեղ, որի հեղինակը ինքն է, այս արյունոտ էջի հեղինակը ինքն է, եւ նա հասկանում է, որ ներում չունի այս հարցում, եւ այն ամենը, ինչ տեղի է ունեցել ռազմադաշտում, դա շեշտակիորեն իր անկարողությունը եւ ամլությունն է ցույց տալիս, եւ որևէ մեկը ծնողներից իհարկե չի կարող հանդուրժել, որ իրենց հրոս զավակներին այս անկարող է ղեկավարելով տարավ եւ հասցրեց այսօրվան։ Մինչդեռ իսկապես նրանք լուրջ գործողություններ էին կատարել, բայց հաղթություն կրողը չէին սրանք, սրանք պարտություն կրողներն են եւ նորից կրկնեմ, ցռան Վերգոյի շառավիղն են, որոնք այդ դուխով կեպիները համապատասխան տեղն են խոթել Էրդողանի ստվերը տեսնելուց հետո։ Իսկ դրանից հետո տեսել եք ինչ էին անում, ծնողներին ուրեմն քարշում էին, քարշ էին տալիս ուղղակի Եռաբլուրում, որպեսզի իրենց այդ, չգիտեմ, պարտության սիմվոլը գա եւ այստեղ ինչ անի, ինչ ունես անելու։ Գնա Ալիևի հետ դու քո հաղթանակը տոնի, այնտեղի ինչա, պարատա, ինչա, գնա տեղ մասնակցի, դու ինչ գործ ունես մեր եւ ընդհանրապես հայկական արժե համակարգը մերժողը ինչ իրավունք ունի լինել այստեղ եւ գալ եւ հետո հերթական անգամ ծաղրել։ Նրանք այնն էին, որ ծիծաղով Եռաբլուր էին բարձրանում, այս գոյանքներն էին եւ հիմա դրանց մենք ստեղ տեսնենք ինչ անենք, սա ծիծաղահանդես չի Եռաբլուրը, բայց սրանց ընկալման մեջ չկա, ոչ հաղթանակ կա, ոչ սրբություն կա։ Հիմա տեսնում եք ինչ է կատարվում, այս տղաների զգալի մասը, մեծ մասը նաեւ հայոց եկեղեցու իր հավատի համար է պայքարել, բայց սրանք գալիս են հայոց եկեղեցին են ծաղրում, ծաղրում են մեր զավակներին, սրանց ինչ է հանդուրժենք, սրանց մի օր ավել մնալը մեր երկրի կործանումն է։ Կարծում եք 2026-ի ընտրություններին բավարար թվով ձայն չի հավաքի Փաշինյանը, որտեվ 21-ին մենք հիշում ենք, որ այլ ծրագրով եկավ Շուշի եւ Հադրութ դեօկուպացիայի խոստումներով, չիրականացրեց, բայց 26-ին էլ ասում են 50 պլյուս ձայն ենք հավաքելու։ Ուրեմն ստացվում է Ալիևը ճիշտ գնահատական էր տվել, որ Հայաստանի հասարակությունը հիվանդ է։ Եթե նա վերարտադրվում է, ուրեմն մենք պետություն ունենալու իրավունքը չունենք, մենք ազգ կոչվելու իրավունքը չունենք, եթե մենք համակերպվում ենք նրանց հետ, ովքեր ծաղրում են մեզ, մեր ինքնությունը, մեր արժեքները, կառավարության անդամները հայտարարում են, որ ազգային իղձ չունեն, երազանք չունեն, դրանք եկել են ստեղ ինչ անեն, թող գնան իրենց թուրքական իղձն ու երազանքը կատարեն, թեպետ դա կատարում են, բայց ոչ մեր երկրում, թող գնան տեղ համապատասխան աթոռներ կտան դրանց, բայց ես զարմանում եմ մեր ժողովրդի վրա, ես զարմանում եմ, որ այսքան տևական անհաջողությունները, արյունոտ էջերը տեսնելուց հետո դեռ շարունակում է հավատալ սրանց ստին, կեղծիքին, բայց քանի դեռ այդ ստի կայսրությունը կա, որևէ առողջ բան այդտեղ լինել չի կարող։ Էջմիած Վաղարշապ Ատում, ներողություն, քանի որ ավագանության դուք էլ մասնակցում եք, թեկնածու եք, եւ շփումները, հա, քարոզարշավը, ինչ է ցույց տալիս մարդկանց մոտ, իրոք կա բան, այդ տպավորությունները դուք ստանում եք, թե ֆեյքային, այսպես ինչպես նշեցիք, այդ ճանապարհով են մարդկանց։ Սրանք կարողացել են մարդկանց մեջ սպանել ամենագլխավորը, հավատը։ Եվ եթե մենք չկարողանանք այդ հավատը վերաշնչավորել, հավատացեք, որևէ լուրջ բան անել չենք կարող։ Եթե մարդու մոտ հավատը չկա, եթե մարդը հասկանում է, որ այստեղ այլևս վստահել որևէ մեկին չի կարող, դժվար է այդ մարդու հետ ճանապարհ անցնելը։ Եվ ես առաջնայինը համարում եմ, այո, նրանց մեջ այդ հավատը զարթնեցնել, ցույց տալ, որ մենակ այդ թշնամաբար տրամադրվածները չեն, որոնք գալիս են հերթական խաբեությամբ, կործանելու ազգ, երկիր, այլ կան մարդիկ, ովքեր իսկապես նվիրում ունեն եւ գալիս են որևէ պիտանի բան անելու կամ առողջացնելու այս հիվանդ մթնոլորտը, որի մեջ հիմա շարունակաբար մնալով փորձում են հեռանալ։ Ես մի առիթով ասել եմ, իմ մանկության ընկերը ասում է, գիտես, ես կհասցնեմ քեզ ընտրել եւ գնալ երկրից։ Ասում եմ, ինձ ինչու ես ընտրում, եթե հեռանում ես իմ երկրից, ես գալիս եմ, որ միասին գործենք, կարողանանք ուս ուսի տված մեր երկիրը, թեկուզ այդ հատվածից սկսած, Վաղարշապատ խոշորացված համայնքից սկսած, կարողանանք ծաղկեցնել, ցույց տալ, որ ամեն ինչ կորած չէ, եւ զարթոնքը պիտի լինի Վաղարշապատից։ Պարոն Մանուկյան, վարչապետ Փաշինյան։ տղային կալանավորեցին Հանրապետություն կուսակցության թեկնածուի հայտարարության հիման վրա։ Սա ինչի մասին է խոսում եւ արդյոք ավելի կալանավորումներ, ձերբակալություններ են սկսվելու ընտրություններից առաջ, այսինքն ավելի լարվելու է իրավիճակը։ Երկրի ղեկավարի աթոռը խաբեությամբ զավթածը երբեք էլ չի ստել այս առումով, ասել է, որ կա Հայաստանում մի դատավոր, որ իմ ուզածը չանի։ Եվ հիմա մենք ինչ արդարադատություն ենք ուզում տեսնել։ Նման արդարադատություն լինել չի կարող, եւ նա կատարում է իր կամայականությամբ որոշումներ է կայացնում։ Կուզենա կաթողիկոսին էլ ձերբակալելու հրաման կտա, աստեղ մեզ բոլորիս հրաման կտա, այն ինչ ուզի կանի, էլի իրան երկիրն է։ Քաշնազարը ոնց էր ասում, գյադեք էս կողմ, գյադեք այն կողմ։ Հիմա այդ Քաշնազարը ասում է, եթե ինձ հանդուրժում են, ուրեմն всё, ընտելացել են իմ իրենց Քաշնազար ունենալու բախտին։ Եվ հիմա մենք որոշել ենք, որ մեր գլխին պիտի լինի Քաշնազարը, ամուլ մեկը, որը եկել է, բայց Քաշնազարի մոտ ասել եմ, մաքրություն կար, միամտություն կար, մարդ էր ստացվել էր, սրա մոտ դրանք բացակայում է։ Խորամանկություն եւ ամեն ինչ անել, որպեսզի իր անցած այս խոտոր ճանապարհը արդարացնի, ցույց տա, որ այդ սխալները պիտի մեր արյամբ շարունակի սրբագրել եւ հիմա նրանք, ովքեր հավատում են այս խաբեբաներին, սրանք գալիս են ինքնակամ դառնալու սրանց արյունոտ ձեռքերը լվացող սապոններ։ Պարոն Մանուկյան, հասարակությանը այսպես մանիպուլացնում են, ասում են, եթե խաղաղություն եք ուզում, ՔՊ-ին, ՔՊ-ականները արդեն լծվել են այդ գործին։ Այսինքն մարդկանց պետք է մեծ մասին խաղաղություն, իրենք էլ հենց այդ հարցն են դնում։ Խաղաղություն եք ուզում, ուրեմն մեզ պետք է։ Բա հիմա այդ մեծ մարդկանց, այդ մեծ խումբ մարդկանց ասեք, բա մենք խաղաղ չէինք ապրում, բա սրանք պատերազմը բերեցին, հիմա կրակը վառել են, հիմա կրակը հանգցնում են, ասում են, տեսեք, մենք կրակ հանգցնողներն ենք։ Արա, այդ կրակը դուք եք բերել, այդ մահն ու ավերը իրենք են բերել, այս ստախոսները ամեն տեղ փորձում են իրենց սուտ ու կեղծիքով առաջ ընթանալ, եւ այո, կարողանում են հիպնոսացնել հանրությանը, որովհետեւ ափսոս, որ մարդիկ տևականորեն սրանց հավատալով կանգնեցինք այն բանի առաջ, որ այսօր տեսնում ենք մեր ոտքի տակից հողը փախչում է։ Թող մարդիկ սա տեսնեն, ինչ խաղաղությունը որ տեղանքի վրա։ Նրանք արդեն Հայաստանը չեն թողնում, որ տեղանքի վրա է խաղաղություն։ Վաղը ասելու է Հայաստանը ձեզանից խլեցի, բայց տեսեք, ձեզ մոլորակ եմ նվիրում, ինքը այդտեղ էլ կհողորտա։ Եվ չկարծեք, թե սուտ եմ ասում, այդ օրն էլ է գալու, եթե սրանք մնում են, Հայաստանը վերացնելու են եւ ասում են, առեք ձեզ մոլորակ, Հայաստանը ինչ էիք անում։ Պարոն Մանուկյան, Էջմիածնում ձեր մրցակիցը Արգիշտի Մեխակյանը մի մարդու որդի է, որը ինքը Արցախյան պատերազմում մասնակցել է։ Ո՞նց եք ընդհանրապես գնահատում նրա ՔՊ-ով առաջադրվելը։ Ես ափսոսում եմ, որ Մեխակյանը ՔՊ-ի հետ է համագործակցում, ընտրարշավի այն հատվածը, որ ես եղա իր ծննդավայրում, իր հոր ծննդավայրում, ես այցելեցի Մեխակ Մեխակյանի շիրիմին, ես եւս մի անգամ հավաստեցի նրա հերոս լինելը եւ կրկնեցի, որ ինչպես էս կիսախելագարներն են հայտարարում, որ հարկ մուծողը հերոսն է, այսինքն պարտականությունը դարձնում են հերոսություն, ես այնտեղից հիշեցրեցի հայերին, որ այդ կարգի մարդիկ են հերոսները եւ չպիտի անընդհատ, գիտեք, մենք որոշենք, թե այն ինչ սրանք հայտարարում են, դրանք ճշմարտություններն են։ Սրանց ասածների մեջ ճշմարտությունը շատ քիչ տեղերում է, որ պարտվենք էլ մեզ պարտված չհամարենք, այն որ հայոց սահմանները պատժավայր է, սրանք բացահայտ դրանք ընդունել են, այսինքն ճշմարիտ բաներ էլ են ասում, բայց դրանցով հանդերձ մենք հասկանում ենք, որ սրանք այս երկրի հետ որևէ կապ չունեն, սրանք պատրաստ չեն մեր երկրի նվիրաբերում անել, զոհողությունների գնալ, սրանք եկել են լափ են եւ մի առիթով ասել եմ, բոլոր նրանք, ովքեր ուզում են այդ լափամանի շուրջը շարվել, այդ ՔՊ-ի հետ կարողանում են համագործակցել եւ ի վերջո դառնում են, հլա նայեք ովքեր են, անասնակալած գոյանքներ, անազգ, անհայրենիք, աներազանք։ Եվ պարոն Մանուկյան, որպես զոհվածի ծնող եմ սա հարցնում։ Վարչապետը ՔՊ-ի վարչության կազմի ընտրության օրը ծնկի եկավ, հուզմունքի տարրեր նկատեցինք որոշ կադրերում, հուզվեց։ Դուք էլ եք, հա, հավատացել նրա այդ կեղծ արարմունքներին։ Դա էի ուզում հասկանալ, իր արցունքները ձեր վրա ազդում են։ Նա պիտի արցունք ունենա, որ ազդի։ Ամեն ինչն է ձև, կեղծիք, ես ստի կայսրության մեջ եղած որևէ բանի չեմ հավատում, նա այդ ստի կայսրությունը կերտած ճարտարապետն է, գալու է օրը, որ պատասխան է տալու իր ամբողջ այդ խմբով, այդ խումբը, որը դավաճանեց իմ ազգին եւ ռազմադաշտում, եւ բոլոր ոլորտներում, դրանք կանգնելու են հայոց արդարադատության առաջ։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Իսկ 44-օրյա պատերազմի զեկույցը ձեզ ինչու չի հրապարակվում, ինչ է։ Ես կարծում եմ ցանկացած բան, որ հրապարակեն, իրենց դեմ է լինելու։ Վերջերս սա հայտարարություն արեց, որ ՀՕՊ-ը չէր գործում եւ մեր պարտության պայմաններից մեկն էլ հենց դրանով էր պայմանավորված, որ այդ զինատեսակները, չգիտեմ, ժամկետանց էին, գործող չէին։ Բա որ այդպես էր, բա դու էլ գերագույն գլխավոր հրամանատար ես քեզ հռչակում, բա ոնց չես կասեցնում այդ պատերազմը։ Այսինքն ամեն հայտարարություն իր դեմ է։ Այսինքն ինքը ասում է՝ ես դավաճանել եմ ձեզ ի սկզբանե, իմանալով որ դա չի գործում, բայց պատերազմ հրահարեցի, գնացի հայտարարությունս արեցի, որով տվեցի պատերազմի բանալին եւ եկան մեր այս զորքին կարողացան ջնջել։ Այս հերոսներին, որոնք իսկապես հերոսականության կրողներ են, եւ կրկնեմ, երբ ոչխարն է առյուծներին առաջնորդում, այս վիճակն է լինում։ Այստեղ առյուծներն են։ Ասաց ՀՈՊ-ը չի գործում, բայց մտավ եթեր, ասաց կասկիկը վերցրեք, եկեք։ Դե հիմա տեսեք, այդ զավեշտալի բաներին եթե անդրադառնանք, մենք այսօր այստեղից տեղ չենք գնա, որովհետև որևէ միտք լրջություն չի պահանջում։ Նա եկել է, ցինիզմն է տարածում եւ նա լավ է հասկանում, որ ամեն մի հայտարարություն տևականորեն իր շուրջը կհավաքի եւ լրագրողների, եւ մտավորականների, եւ այլևս չենք տեսնի, որ այս ընթացքում մարդը հերթական վնասն է հասցնում մեր երկրին, մեր ժողովրդին։ Հույս ունեմ, որ կսթափվի մեր հանրությունը, հույս ունեմ, որ ի վերջո կհավատա իր հերոսական էջերին եւ մենք կկարողանանք կանգնել հաղթական ճանապարհի վրա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։